Մուր տեղափոխենք կգա ես կխոսեմ։ Բոլոր բուհերը տեղափոխում են ակադեմիական քաղաք Երևանից դուրս, ինչու՞։ Բայց պատրաստ է այդ ակադեմիական քաղաքը։ Նորա, հա, բոլոր երկրներում կա դա, լավ ծրագիր, ավատ ծրագիր չի, միայն լավ, հա, միջազգային նորմերին համապատասխան եթե անել, շատ լավա։ Իսկ ինչ անել այս շենքերը, բուհերի շենքերը։ Դե այն ժամանակ կառավարությունը կմտածի ինչ անի դրանց հետ։ Ես ոչինչ չասի, երեւի ուզում են ուսանողական մեզ թաղամաս բա հիմնադրեն ընդդեմ, ավելի լավ ուսանողների համար, ինչի՞ չէ։ Իսկ այդ դեպքում ինչ անել այս շենքերը։ Մի բան կգտնեն, որ տեղափոխումա կանեն։ Ինչի համար են փոխում։ Ոչ մի մայր չի ուզենա իր երեխան այդքան հեռու լինի իրանից, ոչ մի մոր դուր չի գա դա։ Ով նման բան որոշել։ Շատ սխալ են հիմա այսօրվա դրությամբ, ինչ անում են, ամեն ինչը շատ սխալ են անում։ Մենք դժգոհ ենք, ոչ, իհարկե նման բանը շատ սխալ է։ Ուրիշին էլ դիմեք այդ հարցով։ Երևի տրանսպորտը որպեսի ավելի հեշտ լինի, բացի դա կկենտրոնանան մի տեղում բոլոր ուսանողները, երևի ավելի լավ կլինի, չնայած կարծիք էլ կա, որ կարող այդ շենքերը իրանց պետք են, դրա համար են տեղափոխում։ Չգիտեմ ինչ։ Այստեղից չեք։ Այստեղից ենք, բայց չգիտեմ։ Ճիշտ եք համարում այդ որոշումը։ Չէ։ Ինչու՞։ Մայրաքաղաքը մայրաքաղաք պետք է լինի։ Քանի հազար տարվա մայրաքաղաք Երևան։ Ուսանողները պետք է մնան Երևանում։ Մասամբ։ Կարծում եմ, որ այդպես ավելի ճիշտ կլինի ակադեմիական քաղաքներում, բայց իդեպ համալսարանների տեղափոխությունները եւ այլն ոչ մի օգուտ չեն տալու, բացի վնասից, վստահ, որպես ուսանող դա ասում եմ, փաստում եմ։ Ինչու՞։ Որովհետեւ կոնկրետ ինձ հարմար է իմ քաղաքում սովորելը, եւ մի գուցե եթե դա տեղափոխվի մարզեր եւ այլն, ինձ հարմար չի լինի։ Դե ընդունված է բոլոր երկրերում, երևի մերոնք էլ հետազոտել են, հետաքրքրվել են, պարզվել է, որ ավելի լավ այդպես լինի։ Ընդամեն այդքան։ Կողմ եք։ Կողմ եմ։ Բոլոր բուհերը տեղափոխում են ակադեմիական քաղաք Երևանից դուրս, ինչու՞։ Դե ճիշտն ասած, ես չեմ գտնում, որ դա ճիշտ է։ Ժամանակին, որ այս բուհերը բոլորը ստեղծվել են, մի տեղ ստեղծվել է Թամանյանի մշակած ծրագրով, բոլորն է ստեղծվել են մի տեղ, հիմա որ տանեն միած սարի գլխին դնեն, այդի սխալը բանը, նախ իրանք չեն էլ կարա այդ տերյագործեն, իրանք խոստանում են ինչ-որ երկատգից, գնացք, տրամվայ, այդ խոստումները սաղ օդի մեջ խոսակցություն են դրել, չլնող բաներ են դրանք, ավելի լավ է կատարելագործեն բուհերը, նոր ասենք սարքավորումներ դնեն, դասախոսական կազմը ավելի ժամանակակից մտածելակերպի դասախոսական կազմեր լինի, թե չէ դրանք այդ, հասկանում եք, իրանք խելացի քայլեր չեն անում, ասենք նյութականի վրա են գնում, ասենք ոնց որ իրանց ձեռքը փող կա, այդ փողը ուզում են ինչ-որ, այդ փողով ինչ-որ լավ բան անեն, բայց ավելի շատ պետք է գաղափարական մոմենտը լինի, էլի ասենք ինտելեկտուալ ֆակտորը ապահովի, լավ դասախոսներ լինեն, նոր հետո մտածեն արդեն որտեղ կտանեն, դա չէ, կարան անեն, բայց դրանից ոչ մի օգուտ չեն ստանալու։ Չգիտեմ, ես տղերք չեմ, ես ամերիկայից եմ եկել, տղերք չեմ։ Իսկ Երևանի խնդիրներով տեղեկ եք, բոլոր բուհերը, բոլոր բուհերը տեղափոխում են ակադեմիական քաղաք, 17 կվարտալ, դա օգուտ կտա թե ոչ։ Չեմ կարծում, չեմ կարծում, չգիտեմ, տղերք չեմ։